Հերոստան նախագծերից եթերաշրջանի ամենավարկանշային նախագիծը, ապրիր ինձ հետ հերոստանովելը այսուհետ մեծ էկրաններին է, տեղի ունեցավ ֆիլմի պրեմիերան։ Լենան ապրում է իրան քիչ մնացած ժամանակներից։ Մոսկվա կինոթատրոնի կարմիր դահլիճն է, որտեղ միախառնվել են հույզերն ու ապրումները։ Դրաման ստիպեց ներկաներին արտասվել, ապրումակցել հերոսներին ու ինչ-որ չափով վերանայել սեփական աշխարհընկալումը։ Բազմիցս խոսվել է այս նախագծի մասին, որն անտարբեր չթողեց հեռուստադիտողին, իսկ արդեն մեծ էկրաններին ցուցադրվելուց հետո նաև հանդիսատեսին։ Ու եթե նույնիսկ չստացվի, ուզում հավատով սպասել եմ։ Դերասանուհի Լիա Զախարյանն ով մարմնավորում է գլխավոր հերոսուհու Լինայի ընկերուհու Սոնայի կերպարը, ֆիլմը դիտելիս չէր կարողացել զսպել արցունքները։ Դերասանուհին անկեղծացավ. Ինչ զգացողություններ ունեմ, եւս հերթական անգամ հուզվել եմ։ Անկեղծ առաջի շարքում նստած անձեռոցիկով սրբում էի ու չէի էլ հասցնում երբեմն սրբել արցունքներս, հա։ Եվ տանը դիտելուց եմ հուզվել ու լացել, եւ այստեղ դիտելուց եմ լացել ու չգիտեմ, շատ ոգևորված ու ոգեշնչված եմ իմ ընկերների խաղով։ Դիտելով եւ հեռուստատեսային տարբերակը եւ ֆիլմը, դերասանները միաձայն պնդում էին. Ստացվել է։ Ֆիլմը յուրովի է ներկայացած, ավելի դինամիկ, ավելի հակիրճ, ավելի խտացված, բայց հետաքրքիր էր ամեն դեպքում։ Հիմա ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր մեծ թիմին, շատ լավ որակյալ աշխատանք էր արված։ Դե սերիալ տարբերակը արդեն հեռուստադիտողի արձագանքներից հասկացանք, որ ինչ մեծ հաջողություն ա ունեցել։ Ամենակարևորը, ես հիմա որպես հանդիսատես շատ դժվարանում եմ խոսել, բայց նայելով 24 մասանոց հեռուստասերիալով հիմա լինելով ֆիլմի պրեմիերային, իմ մոտ այնպեսի տպավորությունս, որ ես առաջին անգամ նայի։ Հեռուստական ֆիլմի խտացման հարցում եմ ես մասնակցություն ունեցել, սերիալի ֆորմատը խտացրել եմ եղ ֆիլմի ֆորմատով, բայց ինձ մոտ ստացվել էր 3 ժամ, հետո ռեժիսորը եւ պրոդյուսերը, մոնտաժնիկը այդպես նստել են ու դարձրել են տարբերակով, որով դիտեցինք այսօր։ Որ տարբերակը ձեզ ավելի շատ դուր եկավ։ Ես ավելի երկար դիստանցիաների սիրահար եմ, բայց այստեղ շատ կարևոր էր, որ էմոցիաները սպասեցնել չեն տալիս, այսինքն սերիալում մենք ամեն օր սպասում ենք հաջորդին, այստեղ ամեն ինչ խիտ էր, լիքներ ու հագեցած էր։ Կարծում եմ կարողացել ենք տեղ հասցնենք այն ամենը, ինչ որ 24 սերիայի մեջ կար։ Շատ բարդ էր, շատ աժանակիր աշխատանք է 24 մասի ստանալ ֆիլմ, բայց ինձ թվում է ստացվել է։ Երկուսն էլ հավասարապես հետաքրքիր էին, եւ սերիալը, եւ ֆիլմը։ Գիտեք, այսօր սերիալի նկարահանումը ինչ մարդությունների հետակապած ժամանակի խնդիր եւ այլն, բայց ի պատիվ ստեղծագործական խմբի շատ լավ աշխատել էին։ Շատ լաս է, հուզված եմ, որ բոլորը պետք է ցավեն բոլորի համար։ Հիվանդությունը շատ ծանր բան է եւ նվիրվածությունը ընկերոջ շատ դրական է։ Խախտելով հեռուստատեսային օրենքները, իմ պատրաստած ռեպորտաժում հարցազրույց եմ տալիս նաեւ ես, թե ինչու, մեկնաբանում եմ կադրում։ Իրականում առաջարկը ստանալուց հետո չգիտեի, որ նման արձագանք կունենա կամ նման շարունակություն կունենա ֆիլմը, ու իմ ռեպորտաժի հիման վրա է ստեղծվում ամբողջ սցենարը, բայց հաճելի էր, երբ դիտեցի արդեն սերիալ տարբերակը, համ դիտել եմ սերիալը, համ նայեցի ֆիլմը, ու երկուսն էլ հետաքրքիր էին, ավելի հագիրճ էր ներկայացված ֆիլմում։ Բոլոր նրանք, ովքեր չեն դիտել ապրիր ինձ հետ հեռուստասերիալը, այսուհետ կարող են հաճելի ինտերակցիայամբ դիտել դրա խտացված ֆիլմային տարբերակը։ Այն ցուցադրվում է բոլոր կինոթատրոններում։